Դուք ուղակի տվեք արժանավույնս աշխատավարձ ձեր թութունի ցեխերում աշխատող կանանց, որից յուրաքանչյուր երրորդը տարապում է քաղցկեղով, իսկ յուրաքանչյուր 5-րդը ընկնելու է ռակ մոտակա մի քանի տարվա մեջ։ Դու ժողովրդի վրա ժամկետնած, փդած ու ворտնած քո շակալատները մի բեց ծախի եւ քաղցրավենիքները։ Քո զավոդներում, գործարանում աշխատող բանվոր դասակարգին տուր նորմալ աշխատավարձ, քո բարերարությունը քո ворը կպնի, քո ворին կպնի, քո գլուխը մտնի եւ ինչ ուզում ես մի արա։ Գոնե անեց արա, որ ես չգիտեմ Նիկոլի պաշտոնավարմանը ինչքան է մնացել, բայց հաստատ մաքսիմում մինչև 2026 թիվը, եթե այս բոզի տղեն ապրավ։ 2026 թիվը մինչև, նորից եմ կրկնում, որ հետո երբ որ Նիկոլը գնաց, եկավ Վարդան Ջուգաշվիլին, որ գոնե ինչ որ մի ձև ասես Պարոն Ղուկասյան, տեսեք, դուք մի տարի առաջ, 6 ամիս առաջ որ բան էիք խնդրել արժանավույն աշխատավարձ, ես ձեր խնդրանքը կատարել եմ, ես բանվոր դասակարգի աշխատավարձը բարձրացրել եմ 50-70%-ով, խնդրում եմ, մեզ մի սնանկացրեք, որ գոնե խոսալու տեղ ունենաք, երկու աղբեր, մի արա բարերարություն, ոչ մի բան մի արա, գնա քո բանվոր դասակարգին պահի, աշխատավարձները մինիմում բարձրացա 70%-ով, մինիմում, որ հետո, երբ որ քեզ իմ սպեցնազը բերի իմ մոտ, բերանք սիվայր, դու կարանաս խոսալու տեղ ունենաս, հասկանում ես, ես առանց վիրավորանքի, ինչ հետևություն կանի Grand Tobacco-ն եւ Grand Candy-ին, արդեն թողնում եմ քո բանը, ոնց են ասում, խղճին, ու հետո չասես, մեզ շանս չէիք տվել, հիմա բանից զգուշացրեցի, հետո մենք կհանդիպենք, ուրա, բանը մամուլում շրջանառվում են լուրեր, որ Վլադիմիր Գասպարյանի գործը պիտի վերաբացվի, վերանայվի եւ իր փաստաբանները ձգտում են հասնեն նրան, որ Վլադիմիր Գասպարյանը արդարացվի։ Ես չեմ զարմանա, եթե Վլադիմիր Գասպարյանը արդարացի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում մենք տենում ենք դատարանների վիճակը, դատախազության վիճակը, դատավորները դատի ժամանակ քնում դատավորները դատի ժամանակ սեքս են անում արդեն, հանրապետությունում բարդակա, ընդե գործը փակում են, ընդե վերաբացում են, մարտի 1-ի գործը նորից բացել են, այսինքն ինչ որ sense ժողովրդին դրած գժիտեղ ման են տալում, տուտի սուդի, դատում են, հետո արդարացնում են, հետո դատում են, բայց մարդ չի նստում։ Բայց ամենահետաքրքիրը նա է, ես ուզում եմ, որ Նիկոլի զոմբիները բանը լսեն, Ալեքսանդր Կուչուբաևը դա այն փաստաբանն է, ով բանը Լովիկի Մուսկունիի փաստաբանն է, Վովա Գասպարյանի փաստաբանն է, Ռոբիկականների փաստաբանն է, Նիկոլա Խալեշը, ինչ ասում է, լավ անում Նիկոլ Խալեշելուց։ Բայց խնդիրը նա է, որ վերջինիս կինը Լուսի Արուշանյան, Լուսի։ Ուր այն գնելիքը չի եկե։ Ես էլ ուղարկեք այդ գնելիքին, որ հարփած դոզի տակ այդ սիֆիլիսիկը մտեղ խոսում էր գիրքը դոշին խփած զամմինիստրից, կա նաև Լուսի Արուշանյան, փաստաբանի կինն է Ալեքսանդր Կուչուբաևի, явный ռոբա սերժական, չէ, որի կինը աշխատում է եւս արդարադատության նախարարությունում։ Այսինքն, այսօր մենք տենում ենք, որ արդարադատության նախարարությունում աշխատում են բոլոր այսպես կոչված ընդդիմադիրները, բոլոր, սկսած մինիստրից, վերջացած են ամենաներքևի վարության պետ, լրիվ կամ ռոբիկական են, կամ սերժական են, կամ պրոստը խլշում են Նիկոլ։ Ու բացահայտ, ու այդքանից հետո ընկեր Նիկոլի Արգիշտը, Աբազը, ինչեր անունեց, բանը Սասունը եւ այլն, ոչ մեկ հետևի չեն հետում։ Ասենք դուք պատկերացնում եք այն թվերին Սերժիկ Ռոբիկ բան խլեշեիր եւ աշխատեիր պետական համակարգում կլներ չերելնի։ Այսինքն հիմա մենք ակնհայտ օրորի համոզում ենք, որ պետական համակարգը Նիկոլինը չի, պետական համակարգը նախկիներինն է։ Նիկոլը ընդամենը նստած է վարչապետի աթոռին, սա էլ որպես տեղեկատվություն այսպես կոչված ընդդիմադիր զոմբիների համար։ Նորից եմ կրկնում, Լուսի Արուշանյան, զոմբի գնել, գնա արդարադատության նախարարություն։ Ու Նիկոլի մակարդակը, այն է մակարդակը,
Որ ինչ ասեմ։ Ասում է ոստիկանության գեներալ դառնալու համար բարձրագույն կրթություն հարկավոր չի։ Ես այդ պահը լսում եմ եւ չեմ հավատում, որ ես դա լսում եմ։ Մարդն ասում է եկել է 8-րդ դասարանի կրթությամբ գրել, պրոստը գրել, չիմացող մարդուն, բերե սարքել ենք ոստիկան, բարեք։ Ինքը եթե վաղ ուզում է դառնա թաղային, նորից եմ գնում, գրել չիմացող, տարերը չի ճանաչում։ Ասես գրի ճտարը չիմանա, չէ, որը գրի։ Էթումա բան ոստիկանական ակադեմիա իբր թե մի 2-3 ամիս, չգիտեմ, դաս ալսեմ, ինչ ալսեմ, կապեվա տալեմ, էթում դառնում է թաղային։ Ուզում է դառնա օպեր, եթե լավ բջոտա, լավ ակարեմ բոզություն անի բամա, ուրեմն վсё, էթում այլի մի 2 ամիս վերապատրաստվում է, էթում դառնում է օպեր։ Ու նայում ես, ասում ես, եւ սա խոսում է երկրի վարչապետը։ Այ բոզի տղա։ Խի օպերը մենակ ստից ընդ վազի, բան լսի, մարդ բռնի, այդ օպերը պիտի կարանա տեղեկանք կազմի։ Այդ օպերը պիտի կարանա զեկուցագիր գրի։ Այդ օպերը պիտի հասկանա օպերատիվ փետրողական գործ, նախնական օպերատիվ փետրողական գործ, OPG, էդի հասկանա։ Թուղթ ու թանակի հետ հասկանա, գրել տարաճանաչություն իմանա, իրավաբանություն գոնե մի քիչ իմանա, եւ այլն։ Օպերը խոմ զուտ բոզություն անող չի կամ բռնողը չի, այ տուպոյ բոզի տղա։ Ու տես մարդը կարավաղը դառնա, հա, բան քերականի պետ, որ չգիտի ինչա նշանակում գաղտնի փաստաթուղթ, զեկուցագիր, OPG, դեն, հա, քերական գործ, հոդված, եւ ինչ իրավունք ունի, ինչ իրավունք չունի, հետո դառնա օպեր գծով տեղակալ, հետո Սմա ոստիկանության գեներալ դառնալու համար բարձրագույն կրթություն պետք չի։ Մարդիկ գնում էին 2 բարձրագույն էին սովորում, որ դառնան գեներալ, կոչում ստանան գեներալ, դու գնդապետի կամ փող գնդապետի։ Այս բոստոնը ասма չէ, մեզի տես մարդիկ պետք չեն։ Մի 2 ամիս կեթա կվերապատրաստվի, կլինի թաղային, մի 2 ամիս կեթա կվերապատրաստվի, կլինի օպեր։ Դրա համար էլ Հայաստանի Հանրապետությունում հանցագործությունը վախտում է։ Այս պորրիկներ հենց ասում եմ, մաֆան դեպքերը իջել են։ Ոնց համաֆան դեպքերն ի՞նչ է, չես հասկանում։ Ոնց է նարկոտիկի շրջանառությունը ի՞նչ է, չես հասկանում, երբ որ ամբողջ հանրապետությունը ավտովթարա, զոհերեն, սպանոցի, գյուլոցի ու նարկոտիկներ գմփամա։ Աննա Վարդապետյան ագարքեն ասում է, ի՞նչ է լավ, անցած տարվա համեմատ։ Որովհետև ես էլ անգրագետ։ Ես էլ անգրագետ։ Ինչքան է որ համասարանը սովորե։ Բայց համասարանը սովորելու ժամանակ ուշքումի երևի էս մի գյադու բդերն ա եղե, այն մի գյադու մուսկուլնին ա եղե։ Չնայած խիստ կասկածում եմ, որ իրավաբանական ֆակուլտետում եղել է մուսկուլնի։ Առանց կրթության ասում է գեներալ, վերջացավ։ Ընկեր Աբաս, ընկեր Սասուն, խեմ մոռանում անունը չգիտեմ։ Ուրեմն զանգահարում են բիզնեսմեններին, գործարարներին հետևյալ հեռախոսահամարից 055 900 262 Անդո գրի տավարի ցավ 055 900 262 Այս հեռախոսահամարի օֆիսը գտնվում է Էլիտ Պլազայում։ Ասում են բարև ձեզ, դուք ունեք պետությանը բանկերին պարտք։ Ասում եմ ունենք։ Ասում եմ եթե դուք ցանկանում եք հարկային պետությանը կապ չունի։ Մենք ձեզ կարող ենք տանել սնանկության։ Համեցեք մեզ մոտ եւ մենք ձեզ կտանենք սնանկության։ Դուք ընկած ձեր Նիկոլ շիզոֆրենիկ բոզի տղեն փողը որ վեգալը մադրսից վարկ։ Այն դեպքում, երբ որ պետությանը պարտքեր ունեցող բիզնեսմեններին նստած ինչ-որ մի հատ կազմակերպություն, ասում է թե դուք չեք ուզում պետության հարկերը վճարեք, եկեք մեզ մոտ, մեզ կվճարեք X գումար եւ դուք կդառնաք սնանկ։ Հակակոռուպցիոն կոմիտեի օպեր գծով տեղակալը կոտեղակալը ով ապրամա դավթաշենը են Միկոյան 64 շենքերում որը որ այսօր եկու ծնելու են բիզիմդիջ ինչով ազբաղված խի չգնում ես հեռախոսահամարի հետևից այս օֆիսի ասի դուք ով եք բոզի տղեկ որ զանգում եք մարդկանց ասում եք մենք ձեզ կսարքենք սնանք այսինքն սա ինչ է նշանակում որ Հայաստանի Հանրապետությունում դատարանները աշխատում են պետության դեմ որ փաստորեն ինչ որ մի հատ կամպանիա կարա գամտնի դատարան
բերի կեղծ փաստաթղթեր, դատավորներ X գումարը տա, դատավորն ասի դուք պարտք եք պետությանը 1 միլիարդ դրամ։ Okay, Չագուջը զարգմասը X group կամպանիան չի կարող վճարել պետության 1 միլիարդ դրամ հարկը, որովհետև սնանկա դե գնա մարսի, վերջ։ Սա ազգային անվտանգության խնդիրը թե չէ, պարոն Աբազյան։ Բա ուր եք դուք նայում։ Ում եք բռնում։ Կամ вообще դուք մարդ բռնում եք թե չեք բռնում։ Սա Երևանի քաղաքապետարանը քնձխ հանրային ձայն ավականիներից բռնած զբաղված են կաշառակերությամբ։ Հողեր սեփականաշնորելով, ապօրինի շին թույլտվություններ վաճառելով, ինչի չես բռնում,